Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամը զարգացող երկրներից ներմուծման խթանման կենտրոնի աջակցությամբ 2017 թվականի փետրվարի 25-ին Գերմանիայի Դաշնային Հանրապետության Նոյնշտադտ քաղաքում կազմակերպել էր հայկական գինեգործական ընկերությունների մասնակցությամբ Mundus Vini 20-րդ Grand International Wine Awards մրցանակաբաշխություն և Gala Antrik, որի ընթացքում մատուցվել են հայկական գինիներ։ Ընդհանուր առմամբ գնահատող հանձնաժողովի դատին էր ներկայացվել 58 տեսակի հայկական հանգիստ և փրփրուն գինիներ։ Միջոցառմանը մասնակցել են Հայաստանի գինի արտադրող 19 ընկերություններ։ Մենք ունենք 4 հայկական սորտ մեր այգիներում՝ Արենի, Կախետ, Հաղթանակ և Կանգուն և միջազգային Սիրա սորտը։ Եվ միշտ ամեն տարի մեր ռեզերվներից մեկը էքսպերիմենտ ենք անում, փորձարկում ենք միացնել Սիրան հայկական ինչ-որ սորտի հետ։ Անցյալ տարի Սիրան Կախետի հետ փորձեցինք Mundus Vini մրցանակաբաշխության ընթացքում մենք ստացանք ոսկե մեդալ այդ գինու համար, այս տարի փորձել ենք Սիրան Արենիի հետ, շատ հետաքրքիր է ստացվում։ Վերջ 2 ամիսը Mundus Vini միջազգային գինու մրցանակաբաշխության պատրաստումի մեջ էինք, ոչ միայն մենք Հայաստանից 19 ընկերություն, և մի 2 շաբաթ առաջ պատասխանները ստացանք, մենք 3 գինով էինք դիմել մրցույթին և 3-ն էլ ոսկի ստացան։ 3-ն էլ կարմիր գինիներ էին, մեր դասական Արենի Կախետ հաղթանակ կարմիր գինին է, Փունջը, և 2 ռեզերվներ՝ Սիրան և Արենին։ Դեռևս 2016 թվականին Գերմանիայում անցկացվող Mundus Vini միջազգային մրցությունում Armenia Wine-ը ներկայացավ իր տակառ Extra Brut փրփրուն գինով։ Այդ տարի մենք արժանացանք արծաթե մեդալի, իսկ այս տարի արդեն 2017-ին ներկայացրեցինք 4 տեսակի գինիներ տակառ ռեզերվը, որն արժանացավ ոսկե մեդալի Արենի և Սապերավի խաղողի սորտերից պատրաստված գինինը, Թարիրի կարմիրը, տակառ կարմիրը և Մուսկատ սպիտակ գինին, որոնք արժանացան արդեն արծաթե մեդալի։ Հիմա գինեգործության վերածնունդն է Հայաստանում։ Ինչի մասին պետք է նաև նման հեղինակավոր միջազգային մրցույթների մասնակցելով մենք կարող ենք աշխարհին ներկայացնել մեր գինիները և փոխել Հայաստանի վարկանիշը որպես բարձրորակ գինիներ արտադրող երկրի։ Հայաստանից մասնակցած գինեգործարանների թվով և ձեռք բերած մեդալների հարաբերակցությամբ Հայաստանը բացառիկ ցուցանիշներ է ցույց տվել։ Եվ հուսով եմ, որ նման հաղթանակները շարունակական կլինեն, և մենք հաջողություններ ձեռք կբերենք նաև այլ միջազգային մրցույթներում։ Անցած տարվա մրցույթին ներկայացել էինք 2 կարմիր, 2 չոր տեսակի գինիներով, որոնցից մեկը կարմիրներից դա նոր արտադրանք էր, որը որ պատրաստվել էր բացառապես Արենի տեսակի խաղողից, Վայոց ձորից էինք խաղողը մտերել, նրանք խմորվել էին հայկական հին կարասների մեջ և մեկ տարի հնեցում էինք ածկացրել Ղարաբաղյան տակառների մեջ, Ղարաբաղյան կաղնուց պատրաստված տակառների մեջ, և հենց այդ գինին ոսկի մեդալ ստացավ այդ մրցույթում։ Մասնագետների հետ զրուցելուց հետո հասկացանք, որ նման մրցույթներում շատ դժվար է լուրջ ծանր գինին արժանացնել բարձր նշանների, որովհետև նման գինիները պետք է ունենան դեկանտացիայի հնարավորություն, որը որ մրցույթը թույլ չի տալիս։ Իրանք ունեն 5-ից 10 վայրկյան ժամանակ գինին գնահատելու համար, դա բավականին քիչ է։ Այս տարի նույնպես 5 տեսակի գինի էր, որոնցից 2-ը նորություն էին, նախորդ տարվա Արենիի պես 2-ն էլ անցել էին նույն կյանքը, և այդ 2-ից 1-ը սպիտակ ոսկե վազ կարասի կոլեկշնը, ոսկե հատ խաղողից պատրաստվածը ոսկի մեդալ շահեց, իսկ հաղթանակ կարասի կոլեկշնը, որը որ հենց հաղթանակ խաղողից էր, դա արծաթ ստացավ նույնպես ոսկեպար գինին, որը որ միայն տակառի մեջ էր պահված, 10 ոսկի մեդալ դա քիչ չի մի մրցույթից Հայաստանը բերի, դա խոսում է նրա մասին, որ
մենք սկսել ենք խոսք ասել, մեր հայկական գինեգործության խոսք ասել աշխարհի համար։ Բացի ճանաչելությունը ձերքես վերում ինչ-որ գործ ընկեր, կլինի դա մեկ հոգի, կլինի դա երեք հոգի, ես դա էլ եմ համարում, որ լուրջ քայլ է կատարվում։ 2017 թվականին Հայաստանի մասնակցությունն այս միջազգային մրցանակաբաշխությանն աննախադեպ հաջողություն արձանագրեց։ Արդյունքում Հայաստանի արտադրանքն արժանացավ 23 մեդալների, 10 ոսկի և 13 արծաթ։ 2017 թվականի մրցույթի ներկայացված են եղել շուրջ 6000 տեսակ գինի աշխարհի 44 երկրներից։ Կարևոր է նշել այն փաստը, որ հայկական գինիներն իրենց նվաճած մեդալների քանակով առաջ են անցել այնպիսի գինի արտադրող հայտնի երկրներից, ինչպիսիք են Վրաստանը, Մոլդովան, Մակեդոնիան, Ռումինիան, Չինաստանը։ Այսպիսով Հայաստանը գինիների մեդալների քանակով կիսում է նույն 14-րդ հորիզոնականը Նոր Զելանդիայի և Հունգարիայի հետ։ Մրցույթում մասնակցող գինիները գնահատվել են շուրջ 200 հեղինակավոր մասնագետներից կազմված ժյուրիի կողմից։ Ոսկի մեդալի են արժանացել հայկական գինեգործական 8 ընկերություններ՝ Վանարդի, Golden Grape Armas, Ոսկեվազի գինուգործարան, Armenia Wine, Tierras de Armenia, Old Bridge, Գետնատուն, Trinity։ Արծաթե մեդալի են արժանացել հայկական գինեգործական 8 ընկերություններ՝ Golden Grape Armas, Armenia Wine, Ոսկեվազի գինուգործարան, Tierras de Armenia, Գետնատուն, Highland Cellars, Արտաշատ Վինկոն, Ամշ 1։ Հայկական գինիները համտեսելու նպատակով Mundus Vini 20-րդ Grand International Wine Awards մրցանակաբաշխության շրջանակներում կազմակերպվել էր գալա ընթրիկ, որի ընթացքում մատուցվել են հայկական գինիներ։ Ի դեպ, Արմաս ընկերության ավագ խոհարար Լիլիթ Ասլանյանին էր վստահված Mundus Vini-ի գալա ընթրիկի ճաշացանկը և գինիների հետ մատուցվող ուտեսների ամբողջ գործընթացը։ Միջոցառմանը հրավիրված են եղել 120-ից ավելի պատվավոր հյուրեր, լրագրողներ ու ժյուրիի անդամներ։ Golden Grape Armas գործարանի գլխավոր տնօրեն Վիկտորիա Ասլանյանը ներկայացրեց հայկական գինիների շնորհանդես հայկական գինիների համտեսի ներքո։ Արմաս ընկերության արտադրած կարմրահյութ ռեզերվը ճանաչվել է լավագույն հայկական գինիների շարքում։ Thank you very much everyone. It is indeed a pleasure to be here before you today and to introduce the renaissance of Armenian wine. It is indeed the renaissance of Armenian wine, but until we get to the good stuff, the wine part I mean, just a brief introduction as to where we're from and who we are. So, as you can see, we're a very small country, the Republic of Armenia, formerly part of the Soviet Union. We got our independence in 1991. We have a little under 3 million people right now, but 10 million people in the diaspora, so living Armenians worldwide. We're the first Christian nation. In fact, we adopted it 30 years before Italy. And in fact, Yerevan, which is the capital of Armenia, is 27 years older than Rome. And we have about, just a quick side note, 30% of our arable land has been used, and the reason why we put this is because it just shows this great potential that we have. Միջոցառման նպատակն էր նպաստել ինչպես Եվրամիության, այնպես էլ աշխարհի տարբեր երկրների շուկաներում հայկական գինեգործական ոլորտի ճանաչելիության բարձրացմանը, դեպի տարբեր շուկաներ արտահանման ծավալների աճի խթանմանը և նոր գործընկերների բացահայտմանը։